Ուզում եմ իմանալ ինչ որ բան այն ամենայնիվ ծնողներով։ Ոչ մի բան էլ չեն անում, ոչ մի բան։ Մեզ ստեղից ընդեղ են տանում, ընդեից ընդեղ են տանում, ոչ մեկն էլ ոչինչ չի անում։ Ու չեն էլ հարգում մեր երեխեքին ու մեզ, որ ստեղից ծնողներին տարուբեր են անում, ստեղ են տանում կառավարություն, պաշտպանության նախարարություն, ունեցու, ոչինչ չի փոխվում, ոչ մի բան, գոնե ցավան մեր համար, մենք երեխա ենք տվել ՊՄ, բարի ելնեն մեր երեխուց տեղեկություն ունենան, ոչ մի տեղեկություն չունենք, ու երեք ամսվա երեխային իրանք իրավունք չունեին, տանեին սահմանի բերան, Ջաբրայիլ, Կուբարտուի մեջտեղը, ինչ իրավունք ունեն։ Մենք Տոնոյանին ենք տվել, պահանջում ենք բոլոր ծնողներով, որ Տոնոյանը հրաժարական պետք է չտա։ Ինքը պարտավոր է այս մեր հարցերին լուծում տա։ Ոնց ինքը հրամանա տվել 3 ամսվա երեխային տանի սահմանի բերան, նենց է պարտավոր է գլուխը կախի, քիթն էլ գետնին կպնի ու մեր երեխեքին բերի տա մեզի։ Ոչ թե մենք կանգնենք, գնանք այս մորգը, գնանք այն մորգը, ծնող ենք, չէ՞, կարելի է տենց մարդկանց հետ վարվել։ Մենք մայր ենք, դու տարի պահել եմ իմ երեխուն, ես չեմ տա, տարի պահել եմ իմ երեխուն, ես չեմ տա, ինչ որ մեկին, որ հիմա ես դին չեմ, ես չեմ տա, ինչ որ մեկին, որ հիմա ես դին չեմ կարում գտնեմ իմ երեխուն։ Հիմա կառավարությունից ինչ ակնկալի։ Ոչ մի բան չեն ասում ես, ոչ պետք է ասեմ, ողջ պետի բերեն, մեր երեխեքին, այո, պետի ողջ բերեն, դի ենք որ դի ենք ուզելու, ոչ մի անգամ, ողջ պետք է բերեն, ողջ, այո, ողջի վառ։ Ինչ ասեմ, ինչ կա։ Ոչ մի բան։ Երկրորդ օրն է։ Ոչ մի բան էլ չեն ասում, ոչ մի բան։ Անհույս գալիս ենք, անհույս գնում ենք, ոչ մի բան էլ չեն ասում։ Պահանջում ենք, որ մենք մեր երեխեքին բերեն անձնեն մեզի։ Բերեն, այո։ Խմացրել են այդ մեծավորները, խմացրել են երեխեքին, ուղարկել են միանգամից այդտեղ, կռվի դաշտ։ Այդպես բան անում են, սպաները այդպես բան անում են։ Դուխով ասել են, որ տան ընդ է կռվի դաշտ, այտենց բան անում են, Իջևանից բերել մի անգամից 2 ժամվա մեջը, Ջաբրայիլ, Իշխանաձորի այգեովի հատվածներում, սյո, 35 երեխա չկա։ Այո, ու սաղ Ջաբրայիլ Կուբալտու հադրուտ, այդ մասն է շատ կոտորումը կատարվել, ու բարի էլ, ուրեմ դու Շուշին մաքրում ես, դու ինչի՞ չես մաքրում, այն որտեղ, որ ահավոր վիճակ ա եղել, ընդեղ մաքրեիր, զորք ընդեղ ա եղել, ինչի համար ես, ինչի համար ես դու ես ձևի անում մեր հետ, ծնող ենք մենք, 18 տարի պահել ենք, որ մենք երեխեքին տանք, դու մեզանից հարցրել ես, որ տարել ես սահմանի բերան, ես 3 ամիսիմ երեխան հոկտեմբերյանի չաստումած արա, ես չեմ կարացել, մի անգամ գոնե գնամ իմ երեխուն տերամ, թույլ չեն տվել։ Հիմա արդեն որոշեցիք, թե ովքեր են գնալու հանդիպման վերևում։ Ավելովա քիչ ծնողներ գնան, որ շատ չխոսան, չխանգարեն, որ անդդ հարցեր չտան, ավելովա 5 ծնող գնա, 5-ից է շուտ միանգամից իմանան, գոնե ինչ են ասում, այսօր պետի վերջնական պատասխան տան, ամեն օր ձգձգել չի լինի, ամեն օր, որ գնան երեխեքին հանեն բերեն, ատեցեք ուղարկել, որ գնան հանեն բերեն, ողջերին, ողջ մահացածներին, մահացած գերիներին, մահացած չէ, մենք ողջ երեխեք ենք, առողջ երեխա ենք տվել, ես անգամ վիրավոր չեմ ուզում իմ երեխուն, ես իմ երեխուն տվել եմ առողջ նորմալ երեխա, ոնց տվել եմ նենց բերեն տան, ասմա եթե չգա, բանը կգա, եթե ասմա չգա, ուրեմն ռազմական ոստիկանությունը կգա, դե ռազմական ոստիկանությունը թող հիմա իմ երեխուն հետ։